Ինչպես որոշվեց, որ հռոմի պապը պետք է հագնի այդ հագուստը։ Կգաք վաղը պատարակի, եթե կրեց ձեր հագուստները, բրավո, եթե չէ, դե ինչ արած։ Եթե դու սերունդ չես ստեղծում, նշանակում է դու վաղը մենակ ես մնալու։ Անձնական կյանքդ, ընտանիքդ միշտ տուժում է, եթե դու կին գործարարես։ Եթե մարդը չունի ազատություն, ուրեմն իր կյանքը ստացված չի։ Նույնիսկ Քարդաշյան քույրերը անտարբեր չեն անցել ձեր տարազների կողքով։ 21 տարի առաջ Լիլիթ Մելիքյանը ստանձնեց Տերյան մշակութային կենտրոնի ղեկավարի պաշտոնը։ Կենտրոնն աշխարհին ցույց է տալիս հայկական մշակույթի գեղեցկությունը։ Ես ստանձնել եմ գործադիր տնօրենի պաշտոնը, այսպես ասած, իմ շատ լավ բարեկամ Արշան Հակոբյանի խնդրանքով, որը որ իրական հիմնադիրն է կենտրոնի, եւ կարծես թե այնքան համահունչ է մեր իրար հետ հարաբերությունները եւ այն ամեն ինչ միասին են կարել, որ այսօր շատերը ինձ են հիմնադիր համարում, ես ինքս ես եմ ինձ անգամ հիմնադիր համարում, որտեւ դա իր ցանկությունն է, լա։ Իսկ ես լինելով նկարիչ դիզայներ ուղղությունը փոխեցի, որովհետեւ ինձ պետք էր գերզբաղվածություն ստեղծել ու ընդհանրապես ես գտնում էի, որ մշակութային կենտրոն կարող է կոչվի այն հիմնարկը, որը լայն մշակութային գործունեությունն է ծավալում, ոչ միայն գրական ժառանգությամբ զբաղված։ Լիլիթ Մելիքյանը կարողացավ համադրել տարազը եւ ժամանակակից ոճը։ Նրա խոսքով, եթե մարդը ճիշտ ուղու վրա է, աստծո օրհնությամբ անպայման հասնում է հաջողության։ Եթե դու ճիշտ գործով ես ու ճիշտ տեղում ես, դու չես մտածում ոչ պատվերի մասին, ոչ ինչ որ, իրանք գալիս են։ Այդ ամեն ինչը անկախ ստացվում է։ Դու ուզում ես fashion show, քեզ կանչում են fashion show, դու ուզում ես երկիր գնաս, քեզ կանչում են։ Այսինքն, եթե դու ճիշտ ուղու վրա ես ու ճիշտ գործերով ես զբաղված, այսպես ասեմ։ Դուք նաև հիմնադրել եք տարազ արտը։ Այս բարդ աշխատանքում ես եմ արել։ Ունեք մրցակիցներ։ Շատ։ Մրցակից ստեղծում եմ, ես ինքս ինձ եմ մրցակից ստեղծում, ես տարբեր տարիների տարբեր վայրերում դասավանդում եմ, և այդ միտումնավորը արվում, որտեվ եթե դու սերունդ չես ստեղծում, նշանակում է դու վաղը մենակ ես մնալու, մենակ մնալը լավ բան է կյանքով մեկ, բայց եթե դու ուզում ես հետնորդներ, ապա անպայման պետք է ունենաս մարդկանց, ում դու սովորացրել ես, եթե դու սովորացնում ես, դու պետք է պատրաստ լինես, որ բոլորին չես կարող պահես քո փոքրիկ հնարավորությունների մեջ, դու պետք է իրանց տաս ազատ թռիչքի իրավունք, որտեվ եթե մարդը չունի ազատություն, ուրեմն իր կյանքը ստացված չի։ Հայաստան այցելելիս Սրբազան քահանայապետը Գյումրի պատարագի ժամանակ կրում էր Տերյան մշակութային կենտրոնի կարած հագուստը։ Կարած չէր, կարած ասեղնա գործած հագուստը։ Այո, ծաղկող խաչով, եթե չեմ սխալվում։ Ինչ էիք զգում այդ պահին և ինչպես որոշվեց, որ Հռոմի պապը պետք է հագնի այդ հագուստը։ Էնպես ստացվեց, որ Ռաֆայել Սրբազանը, ով մեր կաթոլիկ հայերի Սրբազաննա, որ հիմա կաթողիկոս է, ինքը այցելեց մեր կենտրոն իմ բարեկամներից մեկի ուղղորդմամբ, երբ հարցրել էին Հայաստանում լավագույն հուշանվերը, որտեղից կարելի է ձեռք բերել, ուղղորդել էին մեր կենտրոն, և ինքը եկավ մեզ մոտ, ասելով, որ լսել է մեր մասին որպես լավագույն ասեղնագործող թիմ և լավագույն հուշանվեր պատրաստող, ասեց, ինչ կառաջարկեք, որ Հռոմի պապին կարողանանք նվիրենք, ու ես շատ չգիտեմ, ինչ ցնդաբանական դրամատրության մեջ է, ասի, իսկ եթե մենք իր համար հագուստ պատրաստենք, Սրբազանը երևի այդ պահին մտածեց, որ ես ինչ մեծամիտ աղջիկ ա, իհարկե չափազանց, չգիտեմ, ովքեր ճանաչում են, հաստատ վստահ կհամաձայնվեն, որ շատ քիչ խոսող, շատ զուսպ անձնավորության մասին եմ խոսում, ոչինչ չասեց, ասեց, վստահեք, որ կկարողանաք նման մի բան։ Մենք ունենք մեկ օր, որպեսզի էսկիզ առաջարկենք, որպեսզի առաջարկը քննարկվեր, և իմ ասեղնագործության թիմի ղեկավարը Լուսինեն ստանձնեց իր վրա այդ հետաքրքիր էսքիզը իրականացնելու միտքը, միասին բզբզեցինք, որոշեցինք ինչ ենք անում, էսքիզը պատրաստ էր, ներկայացրեցինք, և կարծես ունեինք 14 օր, որպեսզի պատրաստենք, ուրեմն այդ իմ միտքներ, որ մարմնի վրա պետքա կրի մի շապիկ, որը որ ծաղկած ցորենի հասկերով պետքա զարդարվեր, ցորենի հասկերը գործվեցին, և վերին հագուստը ամբողջովին արվեց ծաղկած խաչ, և Լուսինեն երկու տարեր ասեղնագործել գաղտնաբառի նման, կարծես երկու ՖԲ-ն դրվել էր հայերեն իր հագուստի նախշերի մեջ, ես տվայտվում էի խույրի մեջ, ինչ նյութ պետքա տեղ
տեղադրենք, որ ինքը կրի իրան չցավասն, որ երբեք փորձ չի ունեցել խույր պատրաստելու, եւ հիշում եմ, որ մեզ բերեցին օրինակներ մեր հոգևոր ընկերները բերեցին, ներկայացրեցին, մենք քանդեցինք, ուսումնասիրեցինք, ես ամբողջ օրը փնտրում էի, որտեղից պիտի այդ մատերիալը ճարեմ, գտանք, պատրաստեցինք, հավատացեք 14 օրում անմարդկային էր։ Վերջի գիշերը, երբ որ հագուստը հանձնենք, մի 4-5 ժամ հետո պետք է լիներ արդեն Գյումրիի իր պատարակը, նոր վերջացել են գիշերը, եւ հագուստը հանձնենք հենց սրբազանին, ու ես հարցրեցի, ինչպես է, ոնց է, ասեց կգաք վաղը պատարակի, եթե կրեց ձեր հագուստները, բրավո, եթե չէ, դե ինչ արած։ Եվ մենք գնացինք ամբողջ թիմով պատարակի, եւ անթադ ամեն րոպե, եթե հիշում եք այդ տարակը, ինչ որ ձայն ասում էր լռություն, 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 ու դուրս եկավ Ռոմի պապը ու մեր հագուստներով, մեր շարքը ինչ լռություն, ես լացում եմ, եւ սաղ շարքներ լացում, որտեւ այդ ինձ զգացողություններ չեմ կարող ասեմ, ասինքն ոչ մի բան էր էլի, երևի ոչ վաստակելու հնարավորություններ, որտեւ դրամ չենք վերցրել, ես հրաժարվեցի ինտերվյու տալուց, որտեւ կարծում էի, որ այդ ժամանակ օգտագործեմ մեր արվածի մասին խոսեմ, եւ այդ բոլոր լրատվամիջոցները, որ ուզում էին մեզ նկարեին, այլ բրիտան կան լրատվամիջոցներ, բայց ես բոլորին մերժեցի, ասել եմ, թե մենք հիմա խոսենք, կստացի, որ այս մի հատ լավ PR քայլ էր մեր մասին աշխարհին հայտնելու։ Հիմա նայեք 6 տարի անցել, կարողանում եմ հանգիստ պատմեմ, բայց այդ ժամանակ տենց հրաժարվեցի։ Ինձ այդ բերեց շատ մեծ օգուտ, որովհետև ես սկսեցի հետաքրքրվել հոգևորականների հագուստ պատրաստելու թեմայով, եւ այդ օգնեց, որ ես երևի գտա ամենակարևոր մարդկանց իմ կյանքում, որոնք ինձ օգնեցին մաքրվել, եւ ես հասկացա, որ եթե դու ուզում ես հոգևորականի հագուստ պատրաստես, եթե ուզում ես հոգևոր աշխարհին մոտ քեզ զգաս, կրթություն պիտի ստանաս։ Աշխարհի տարբեր հայեր ձեռք են բերում ձեր տարածները, որպեսզի մոտ լինեն հայկական մշակույթին, նույնիսկ Քարդաշյան քույրերը անտարբեր չեն անցել ձեր տարազների կողքով։ Պապի պատմությունից հետո, որ տենց մեկ-մեկ մտածում է, էլ ինչ կա աշխարհում անելու, քրիստոնեական աշխարհում ամենակարևոր մարդու համար, եթե մարդուն կարևոր ենք, իրա համար ամեն ինչ արել ենք, վերջ, չէ, կարծես էլ բան չկա անելու։ Հետո հաջորդ տարին Քարդաշյան քույրերը երբեք չեն լինի իմ հետաքրքրությունների շրջանակում, որտեղ ես ընդհանրապես fashion-ից, ամեն ինչից այնքան հեռու մարդ եմ, ես իմ նկուղում զբաղված եմ նրանով, ինչ ես սիրում եմ, ես արտաքին աշխարհի հետ կապ չունեմ։ Ես ունենում եմ զանգ պարոն Ռաֆի Մեգերյանից, որին չափազանց շատ եմ սիրում, Մեգերյան կարպետի ղեկավարին, և ինքը ասում է, որ Հայաստան են գալուս Քարդաշյան քույրեր, և ես ուզում եմ, որ դու իրենց համար կարսի տարած պատրաստես, որտեղ իրենք հարսից են, և ես կուզեմ, որ մենք մեր շոուի ժամանակ, որտեղ իրենք արդեն գալու են, Մեգերյան վստահ 6-ամի շուտ գիտենք, մենք ես չափսերը կուղարկենք իրենց հետ, արդեն պայմանավորվածություն ունենք, դու արա հարսի տարածներ 4 քույրիկի համար։ Ես այդ ամեն ինչի վերաբերում եմ շատ ցենց օթերով, հիմա եմ ես Քարդաշյանին շատ կարևորում, ինչի, որտեվ այդ հզոր կինա, ու եթե մի անգամ իրան համոզենք մեր հետ մի հատ համատեղ հավաքածու անի, մենք կլնենք բարուստագույնը, ինքը կլնի երջանկագույնը, ու վաբշե աշխարհում հայերի մասին ավելի շատ կիմանան, կլսեն նյութական մարդիկ կիմանան, քան հոգևորներին, որտեվ եթե Հռոմի պապով հետաքրքրված են մի որոշակի խավ երկրագնդի վրա, ապա Քիմ Քարդաշյանով մի ուրիշ քայլ խավը հետաքրքրված։ Եվ ես անում եմ այդ հագուստները, և երբ որ արդեն այդ հավաքներ, որ պիտի իրան հագցնեին, նվիրեին այդ հագուստները, մենք հրավիրված էինք բնականաբար, որտեղ պետք է լուսանկարվեին, և այն մի փոքր նաև իվենթ էին կարել, որ մեր աղջիկները պարեցին, իրա քույրը միացավ պարերին, Քլոե Քարդաշյանը, իրանից շատ ավելի ուրախ աղջիկ է, ինքը ասենց զուսպ նստած էր, քույրը պարում էր, մյուս քույրերը պարում էին, իրենք հական և այո իրենց հետ տարան։ Եվ ես հիշում եմ, որ միջև պահը, հա, երբ որ Քարդաշյանների հագուստները տրամադրեցինք իրանց, մեր հայ դիզայներների զանգեցին և իրենց չափերը ուզեցին, իմանալով, որ պատրաստում ենք այդ հագուստները, մենք տրամադրեցինք նաև ռազմերները դիզայներներին, մտածելով, որ միգուցե մարդկանց վրա լույս կբացվի, եթե իրենք նմանատիպ աստղին։ Մենք վերջում ստացանք այցեքարտ և ունենք հնարավորություն, երբ լինենք ԱՄՆ-ում, այցելենք իր ստուդիոն առանց որևիցե խնդրի։
Անդրի։ Որպես կին գործարար, ինչ դժվարությունների եք փոխվել։ Անձնական կյանքդ, ընտանիքդ միշտ տուժում է, եթե դու կին գործարար ես, որովհետև դու չես կարող հասկանալ եւ լինել այնքան շատ քո ընտանիքի կողքին, ինչքան իրանք քեզանից ակնկալում են։ Այսինքն, եթե դու քո երեխայի հետ չունես սենց մերձ կապվածություն չունեք հոգեվոր իրար հետ, ապա երեխան գրեթե միշտ մենակ է մեծանում առանց քեզ բարի սպուն իմաստով, եւ դու միակ երևի բարդությունը այս ճանապարհի մեջ դա քո ժամանակի պակասությունն է, որ դու չես հասցնում քո սիրելի մարդկանց վայելես։ Լիլիթ, իսկ ինչ նոր ցուցադրություններ են սպասվում։ Ամսի 16-ին Լոնդոնում ունենք Summerfest, որի ժամանակ տերամշակութային կենտրոնը Սևա Կամրյանի հետ միասին ցուցադրվում են երկպարի Լոնդոնի պարախումբը, կցուցադրի մեր հագուստները, Սևա կմատուցի իր գեղեցիկ արվեստը, եւ հաջորդը ինչ ունենք, դա մեծ տարածի փառատոնն է, օգոստոսի 12-ին մեր անձնական փառատոնը, մեր կազմակերպված փառատոնը Զվարթնոցում բոլորին հրավիրում ենք, ովքեր մեզ կնայեն, բաց եւ բոլորի համար, բաց հանրության համար, ամսի 12-ին ամբողջ օրը երեկոյան մեծ fashion show-ներով տարբեր դիզայներների կամ կարողա մենակ Տերյան կենտրոնի, դա էլ դեռ կմտածենք։ Հետո սեպտեմբերի սկիզբը Բուղարայում Պատմության թանգարանի եւ Սարդարապատի հետ միասին ներկայացնում ենք հայկական ավանդական մշակույթ պավիլյոնով եւ մեր հագուստներով, եւ Բուղարայի հայկական համայնքը AGBU-ի հետ միասին շատ արագ կազմակերպեցին մեր այցերը, նաեւ որտեւ Պատմության թանգարանի եւ Սարդարապատի հետ միասին մենք ներկայանում ենք Գաբրովի քաղաքում պետական թանգարանային ծրագրերի մեջ, եւ հետո շարունակում մենք Վառնայում եւ միջև դա էլ ներկա կլինենք Սոֆիայում, եւ համայնքի համար կանենք ցուցադրություն, կներկայացնենք եւ այն իրը, որ պատրաստումա Տերյան կենտրոնի եւ մեր վարպետների կողմից, եւ մեր հավաքածուն կցուցադրենք։ Համայնքները ցենց շատ գերակտիվ են ու մեզ շատ սիրում են, արագ կազմակերպվում են, հենց գիտեն, որ միտեղ պետքա լինեմ, դաժե պրոստը գնացել եմ 5 օրով հանգստանալու։ Հետո գալիս եմ եւ ունենք այդ Ավստրիա, որտեղ Վիեննայում Մակի գրասենյակում ելույթս պետքա լինի ազգային մշակույթի մասին տարազի, եւ տանում ենք նաեւ մեր վարպետներին, առաջին փորձն է հայ վարպետ մեզ հետ արդեն տանել, բացի Վաշինգտոնի Folklife-ից հետո մեր առաջին ցուցադրությունը, եւ մենք կարողանում ենք տանել մեր հետ մեր վարպետներին, դեսպանությունն է հայկական կազմակերպում։ Հետո ունենք Հորդանան եւ Քաթար հայկական համայնքների շնորհիվ ենք այնտեղ ներկայանում, եւ նորից տարվա վերջում նորից Լոնդոնում ենք ֆիլմի ցուցադրության եւ մշակութային ժառանգության պահպանության ծրագրով, որտեղ որ ֆիլմի ցուցադրությունը անում ենք Ամերիկայում բնակվող մեր հայ գոլեգայի հետ, ձեր գոլեգայի հետ, Վրուժ Թադևոսյանի նկարված ֆիլմը Արցախի մասին անցյալ տարի, եւ ես էլ կցուցադրեմ եւ կ ոսեմ մշակույթի մասին, այս անգամ նույնպես վարպետների ներկայացնելով։ Այսինքն, գործունեությունը հիմա մի քիչ տարանջատել եմ, հայ վարպետներ ծրագիրն եմ զարգացնում եւ Տերյան մշակութային կենտրոնը իր հավաքածուներով առանձին։ Այսպես շատ գերհագեցած տարի է մեզ մոտ, կարծում եմ, որ մյուս տարին էլ այսպես լինելու, որտեղ արդեն փետրվարից սկսված ունենք հրավերները, ու մտածում եմ, որ թիմի անդամը որ երկրում է լինելու, եւ ասեմ, որ արդեն ունենք հրավեր նաեւ մյուս տարի ԱՄՆ-ում 100 տարածի ցուցադրությունը կազմակերպելու, եւ այս անգամ չենք ուզում միայն սահմանափակվենք Լոս Անջելեսով ոնց էլ միշտ, այլ երևի Հյուսիսային Ամերիկայից կսկսվի եւ նոր կհասնի Լոս Անջելես։ Լիլիթ Մելիքյանը մաղթում է, որպեսզի մարդ թե վերագտնեն հավատը, նրա խոսքով պետք է չկասեցնել զարգացման թափը։ Հավատքը պետք է շատ արագ վերականգնվի մեր ժողովրդի մեջ, կորած, մղձավանց դարձած, չգիտեմ, այս պատերազմներից, հիասթափություններից եւ այլն, մարդիկ պետք է փնտրեն ճանապարհ, ոնց դեպի Աստված գնան, որտեղ այլ ընտրանք չկա։ Եթե մենք հիմա փրկվենք, դա կլինի միայն Աստծո, միայն։